Գեղարքունիքի մարզի Ձորագյուղի տներից մեկից գողություն, հետո նաև կողոպուտ կատարողների արարքը մնաց որպես փորձ։ Հեռու փախչել չհասցրին, գյուղի տղերքը նրանցից մեկին վնասազերծեցին դեպքի վայրի մոտակայքում, հետո նաև կանչեցին Մարտունու ոստիկաններին։ Ոստիկանների անունը լսելով բռնվածի սիրտը տեղն ընկավ։ Որպես կասկածյալ հարցաքննվող Արթուր Սարոյանն իր ցուցմունքում հայտնում էր, որ հանցակցի Ոման Վժոյի հետ ծանոթացել էր հենց գողության օրը առավոտյան։ Նա է այդպես ասում։ Իրար հետ շրջել էին գյուղում, հարմար տուն փնտրել ու իրենց կարծիքով գտել։ Իսկ հարցին, թե մայրաքաղաքի իր տնից Սարոյանն ինչի համար է եկել ուղիղ Ձորագյուղ, նա պարզամտորեն պատասխանում է. Գողություն։ Հետո Դու եկամ այդ զգացը մորջ կտունը, պատմահանը բացեցի ու մտա։ Հետո հետո զգացի, որ տակի հարկի մարդ կա, փախա, լարեցին, բռնեցին գյուղացիները, ոստիկանները կանչեցին, այդքան բան։ Նախաքննությամբ պարզվել է, որ Սարոյանն ու Ոման Վժոն առանձնատան երկրորդ հարկից գտել ու վերցրել են 10,000 ռուսական ռուբլի, մի քանի կտոր ոսկեղեն ու բջջային հեռախոս, ապա տեսնելով տանտիրոջ քրոջ դստերը, բացահայտ հափշտակել են ևս 1 միլիոն դրամի գույք։ Դրանից հետո հանդիպել են տանտիրոջ եղբորորդուն, Եղիշեին, որը փորձել է կանխել նրանց արարքը։ Տանտերերն այդ օրը տանը չէին, մեկնել էին Երևան, հարսանիքի, իրենց ազգական երեխաներին էլ խնդրել էին տանը տիրություն անել։ Եղիշեին թեև չէր հաջողվել պահել հանցագործներին, բայց տղան արագ կողմնորոշվել էր ու զանգահարել հորեղբորը։ Հորեղբայրն էլ արագ կողմնորոշվողներից էր։ Զանգեց Եղիշե, բա հոպար հասի։ Ասի ինչ եղե, բա տունը կողա մտե։ Ու այդ արագության տակ մեքենայով մի 3 կիլոմետր գյուղամեջ անցել եմ երևի իհարկե վարորդական կանոնների խախտում կատարելով հասել եմ 2 րոպեվա ընթացքում։ Հասել եմ այն պահին, որ հորքուրիս տանից այդ հանցագործները փախնելուց աղբերս հետևից վազում է, այն պահին հասել եմ այդ փողոցի վրա մեքենայով դեմը կտրել եմ, դեմը կտրեցին ինքը թեքեց դեպի Սար։ Հանցագործները փախնում են դեպի Սար։ Այդ պահին մեքենան թողել ենք ու վազել ենք հետևից։ Մի քիչ Սարի դիքի վրա կավացանք վնասազերծել հանցագործներին, ժողովուրդ ջան։ Մեկին մի քիչ թեթև էր, տեսե գաբարիտը մի քիչ մեծ են չհասցրել հետն։ Հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 34-176-րդ հոդվածի հատկանիշներով, կողոպուտի փորձ, ձեռնարկվում են միջոցառումներ Ոման Վժոյի անձը պարզելու և նրան հայտնաբերելու ուղղությամբ։